Ատիվին ներգայացնում է։ Ահագին տվյալներ ենք ճշտել։ Պատկերասրահի աշխատակիցների ցուցմունքներն ենք վերցնել։ Հերթով հաթա բոլորի հետ խոսի։ Մարդ բաց չտուրես։ Ովքեր որևէ չնչին առնչություն ունեն գործի հետ կապված, բոլորին կանչենք։ Ու եթե կարաս ասա, որ նա իսկականը, որը մեր սարկածը։ Ինչ որ բան կա, շեֆ։ Ինչ պետք է լինի։ Ինչ որ եղել, եղել վերջացել է։ Մնում է մարզենք, արի։ Տերեկ ջան, դիմացեք։ Դիմացեք, որ լավ կլինի։ Իրեք օր։ Արդ, ինչ է կատարվում այստեղ։ Մոտակա մի ամիսը, էսի քո տունն է։ Ես չդիմացար, հա։ Չէ, գալիս եմ, լսի, ուրիշ դասախոսը եկեք, իրապե ստիպված է ինչա վերջ լեկցիան նստել, մամային կարող է խաբարտել։ Գուրգեն Անանյան ոստիկանությունից է։ Հետաքննում է պատճենված նկարների գործը։ Մեր խոսակցությունը կոնֆիդենցիալ է։ Բնականաբար։ Ինչ հարցնում է, պատասխան չկա, բարզա։ Արտուր, ես համարով էլ չես զանգում, հասկացա՞ր ինձ։ Մոռանում ես ես համարը։